Jeg vet ikke om jeg tror ikke rett opp det vi kan tro til en gledes gøyt, når man bare med ditek, men ikke vet ikke at gale for det. Այս ընթացքում խոսակցություններ են պատտվում Լեռնային Ղարաբաղում օտանավակայանի գործարկման վերաբերյալ։ Իհարկե դա անհրաժեշտություն է առաջին հերթին նրա համար, որ հիվանդներին կկարողանան միանգամից տեղափոխել Երևան եւ ավելի շատ կյանքեր կփրկվեն եւ հետո շրջափակումից դուրս գալու միակ ելքը այս պայծառությամբ դա է, մինչեւ որ կկառուցվի ճանապարհ, որը կշրջանցի Լաչինի Միջանցքին։ Իհարկե ադրբեջանցները դեռևս օթանավակայանի կառուցման ժամանակահատվածում դեմ էին դրա կառուցմանը եւ հիմա բնականաբար ադրբեջանցները ուրախ չեն լինի, որ այն շահագործվի եւ այստեղ տեսնում ենք, որ աջակից պետությունը չկա, Ռուսաստանի Դաշնությունը դժվար թե Հայաստանի աջակցի օթանավակայանի բացման հարցում եւ հետեւաբար ամեն ինչ կարող է մնալ միայն Հայաստանի հույսին։ Ադրբեջանը թույլ չի տա, որ Լեռնային Ղարաբաղում օդ բարձրանան ինքնաթիռներ կամ այնտեղից ինքնաթիռներ ուղևորվեն Հայաստանի Հանրապետություն։ Եթե Ադրբեջանը նման բարություն դրսևորեր, ինքը 3 շաբաթից ավելի ճանապարհը փակ չէր պահի, լավ իմանալով, որ այդտեղ արդեն իսկ ստեղծվում է ցեղասպանության հիմք, իրենք ավելի շուտ կբացեին ճանապարհը եւ բնականաբար այս մասին միայն խոսում են Հայաստանում Ստեփանակերտի օթանավակայանը բացելու մասին։ Ամբողջ աշխարհը կոչ է անում կողմերի բանակցությունների ճանապարհով կարգավորել խնդիրները, եւ մենք ստեղծում ենք Ադրբեջանի հետ նոր պրոբլեմներ, դժվար թե ապագա մի քանի տարիների ընթացքում, քանի դեռ Ադրբեջանում Ալիևն է նախագահը, ինչ որ դրական փոփոխություններ լինեն հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման շուրջ։ Դրանք չեն լինի, քանի որ ադրբեջանական իշխանությունները դա չի ուզում եւ իրենք անընդհատ զենքեր գնելով պլանավորում են նոր պատերազմներ եւ իրենց համար խնդիր լուծելը զենքի ուժն է, զենքի կիրառումը, այլ տարբերակ իրենց համար գոյություն չունի, քանի որ Հայաստանի թույլ կողմը արդեն գտել են եւ շարունակում են այդ թույլ կողմից հարվածներ հասցնել նաև դաշնակից պետությունների հետ միասին, եւ այդ դաշնակից պետությունները երկար ժամանակ է ինչ բացահայտ կերպով աջակցում են մեր թշնամիներին։ Ռուսաստանի Դաշնության այս քայլը երբևիցե չի ներվի, նրանք հանդուրժում են ադրբեջանցների այս պահվածքը Լեռնային Ղարաբաղում ճանապարհ փակելը, եւ իրենք կարծես թե այս հանցագործության մի մասն էլ կազմում են։ Ռուսաստանի Դաշնության այդ հույսեր այլևս չեն կապում ՀԱՊԿ-ի անդամ պետությունները, եւ նրանց համար այս ընթացքում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև պատերազմի այս թեժ պահին Ռուսաստանից հեռու մնալը լավագույն տարբերակն է եվրոպացիների հետ խնդիրներ չունենալու համար։ Նույնիսկ Ղազախստանը արդեն մի քանի քայլ Ռուսաստանից հեռացել է, Ռուսաստանի իշխանությունները նկատում են, որ Ղազախստան այլևս իրենց իշխանության ենթակայության տակ չի գտնվում եւ նրանք սկսել են առաջադիմել։ Այդ ընթացքում Ռուսաստանը փորձում է պատժել մեր նման պետություններին, որպեսզի մենք էլ չհեռանանք իրենցից, բայց արդեն ուշ է։ Պատերազմում ձախողումը Ռուսաստանին կստիպի մտածել այն մասին, թե ինչպես ինքը դավաճան է սեփական դաշնակիցների, եւ վստահաբար կարող ենք ասել, որ պատերազմում պարտությունից հետո առաջին հարվածները Ռուսաստանին հասցնելու են Թուրքիան ու Ադրբեջանը։ Տարածաշրջանում Թուրքիան չի կարողանում հանդուրժել Ռուսաստանի գերակայությունը, իսկ Ադրբեջանը չի կարողանում հանդուրժել, որ Ռուսաստան Հայաստանի դաշնակիցն է։ Ինչքան էլ որ Ռուսաստանը մի քանի տասնյակ անգամներ Ադրբեջանին ապացուցել է դրա հակառակը, որ ոչ, իրենք տարածաշրջանում դաշնակիցներ իրականում չունեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, ժամեր առաջ ադրբեջանա-իրանական սահմանի տեղի ունեցել փոխհրաձգություն ադրբեջանական կողմը կրակել է իրանցի քաղաքացու վրա, ով որ ըստ ադրբեջանական կողմի այդ պայդրությամբ փորձել է խախտել սահմանը։ Իրականում սա զգուշացում էր ադրբեջանի կողմից, երբևիցե ադրբեջանա-իրանական սահմանին կրակոցներ չեն եղել սահմանախախտների ուղղությամբ,
Եվ երբևից է նման դեպք երել չեն գրանցվել Իրան և Ադրբեջանի սահմանին, սա Ադրբեջանի զգուշացումն էր Իրանին ավելի կոնկրետ նոր պատերազմի և նոր մարտահրավերի նետում Իրանին։ Իրանը իհարկե ընդունել է մարտահրավերը ավելի վաղուց, իրանական գեներալական կազմը իրենց հայտարարություններով արդեն իսկ Ադրբեջանի ցույց տվեցին, թե տարածաշրջանում Ադրբեջանը ինչ չափսերի մեջ պետք է մնա։ Ադրբեջանի համար միայն Լեռնային Ղարաբաղն է և վերջ, դրա սահմաններից դուրս պատերազմ վարելը կլինի սեփական ինքնասպանությունը կազմակերպել, չնայած նրան, որ ամերիկյան կողմից բավականին լուրջ առաջարկներ են անում Ադրբեջանին, ադրբեջանական կողմը շարժվում է այդ առաջարկներով։ Ամերիկան պատրաստ է աջակցել Ադրբեջանին իրանա-ադրբեջանական բախման ժամանակ։ Այդ ընթացքում նաև գործին կմիանա Թուրքիան և բնականաբար Թուրքիան ևս կստանա Ամերիկայի և նույնիսկ Եվրոպայի կողմից աջակցություն։ Ամերիկայի և Իրանի վատ հարաբերությունները Ամերիկայի և Ադրբեջանի լավ հարաբերությունների մասին կարող են խոսել, որովհետև փոխադարձ շահեր կա այնտեղ Իրանի հետ վախում, իսկ Ամերիկան ուզում է, որ Իրանը պարտություն կրի, իսկ Ադրբեջանը ուզում է, որ ինքը ստանա Ամերիկայից օգնություն և Ամերիկայի համար կանի ամեն ինչ։ Այս դեպքում արդեն Հայաստանը պետք է իր հույսը կորցնի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ինքը չի կարող մի առաջարկ մտածել և ներկայացնել Ամերիկային կամ Եվրոպային, որպեսզի նրանցից ստանա այն աջակցությունը, որը նրանք տրամադրում են այսօր Ադրբեջանին։ Դա բացառված է։ 2020 թվականի պատերազմը ամբողջ աշխարհը ծածկեց ու անցավ մի կողմ, ասելով, որ շնորհավոր Ադրբեջանին, Ադրբեջանը կարողացավ վերականգնել իր տարածքային ամբողջականությունը։ Այսքանը և վերջ, Ադրբեջանի համար խնդիրներ չառաջացան, նույնիսկ այն դեպքում, երբ Ադրբեջանին մեղադրում էինք ցեղասպանության մեջ, ֆոսֆորային ռումբեր խաղաղ բնակչության դեմ օգտագործելու մեջ, այս ամենի չուղակի մեղադրանքներ էլ մնացին, այսինքն հաղթողին չեն դատապարտում կարգախոսով։ 20 թվականի պատերազմը քննարկվեց Եվրոպայում և քննարկումը վերջացավ հենց այդպես։ Այս ընթացքում Իրանի և Ադրբեջանի միջև լարված հարաբերությունները կշարունակվեն, կրակոցները սկսվել են, իսկ ամեն ինչ սկսվում է հենց սահմանախախտումներից, սահմանախախտում, կրակոցներ և այդ ամենը հաջորդիվ դառնում է պատերազմական գործողություններ։ Հույս ունենանք, որ բանը դրան չի ասնի, բայց Ադրբեջանը հաստատ չի փրկվելու, ադրբեջանական իշխանությունները մեծ կորուստներ են տալու, տարածքային կորուստներ և մարդկային կորուստներ, և չի բացառվում, որ նույնիսկ կորցնեն այսքան սպասված և վերջապես դրան հասած Լեռնային Ղարաբաղը։ Ռուսաստանի Դաշնությունը ինքը աջակցում է Իրանին, բայց միայն նրա համար, որ Ամերիկայի թշնամին է Իրանը, այլ ուրիշ բան չկա, բայց եթե լինի Ադրբեջան-Իրան բախում, չի բացառվում, որ Ռուսաստանը խոսքերով կաջակցի Իրանին, որովհետև Իրանը գերտերում է։